Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 108 համյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Ես դու գիտես ո՞ւմ արցանն է։ Սա Հայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի Մհեր Մկրտչյանի արցանն է։ Նա իսկապես հանճուկ է։ Իսկ մեր գյումրեցիր։ Այո, իհարկե գյումրեցիր։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Վիվասել MTS։ Դու կապ ունես։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, Հանրային հեռուստատեսության եթերում մերոնք ծրագրի հերթական թողարկումն է։ Մեր հաղորդումների ընթացքում բազմիցս անդրադարձել ենք Հայկական բարեգործական ընդհանուր միության կողմից իրականացվող ծրագրերին։ Ինչպիսիք են բացահայտիր Հայաստանը, երաժշտական Հայաստանը, Երևանյան ամառային պրակտիկան և Անդրանիկ սկաուտական բանակումը։ Այսօր ձեզ կներկայացնենք դրանցից երկուսը՝ Բացահայտիր Հայաստանն ու Երևանյան ամառային փորձառություն պատանեկան ծրագրերը։ 2013 թվականին Հայկական բարեգործական ընդհանուր միության Բացահայտիր Հայաստանը ծրագիրը տոնեց տասնամյա Հոբելյանը։ 11-րդ Բացահայտիր Հայաստանը հայրենիք բերեց 44 սփյուռքահայ երիտասարդի աշխարհի 7 երկրից. ԱՄՆ, Լիբանան, Կանադա, Մոնակո, Ռուսաստան, Սիրիա և Ֆրանսիա։ Երեք շաբաթյա ծրագրի շրջանակներում երիտասարդներն այցելեցին Հայաստանի տեսարժան վայրեր, մասնակցեցին մշակութային տարբեր միջոցառումների, հանդիպումներ ունեցան մի շարք քաղաքական ու հասարակական գործիչների հետ։ Պատանիները կամավոր հիմունքներով մասնակցում են համայնքային ծրագրերին ու այցելում Արցախ։ Առաջինի շրջանակներում Բացահայտիր Հայաստանն արդեն երկար տարիներ համագործակցում է Fuller Armenia ընկերության հետ, օգնելով կացարանի խնդիր ունեցող անապահով ընտանիքներին։ Այս անգամ այդ համագործակցությունը երիտասարդներին տարավ Երևանի Սիլիկյան թաղամաս, որտեղ Fuller Armenia-ն և Հայկական բարեգործական ընդհանուր միության երիտասարդներն օգնեցին Գդոյանների ընտանիքին ավարտին հասցնել կիսակառույց տան շինարարությունը։ 5 տարի է ապրում եմ Վարձով, նույն թաղամասում, Սիլիկյան թաղամասում։ Ունեմ երկու աղջիկներ, մեկը 10 տարեկան, մյուսը 8 տարեկան դպրոցական են։ Ինքս ուսուցչուհի եմ, աշխատում եմ թիվ 181 դպրոցում։ Եվ 5 տարի է կառուցում ենք այս բնակարանը, մինչ այդ հիմքը արդեն կառուցված էր, դեռ աշխատանքներ շատ կային բնականաբար, ինքս նախաձեռնեցի, թղթաբանությունից սկսեցինք, հետագայում իմ հարազատները, ծնողները եւ նաեւ իմանալով բարեգործական ընկերությունների մասին, ամեն մի երկրից այստեղ կան ներկայացուցիչներ, իրենք իրենց չեն ճանաչում, բայց մեկ նպատակի շուրջ համախմբված ընկերության ղեկավարների միջոցով այնպիսի մի ահռելի աշխատանք են կատարում, նպատակը մեկն է՝ օգնել հային, որը ունի դրա կարիքը։ Ես հիացած եմ ուղղակի, անչափ շնորհակալ եմ բոլորից։ Ես ընկերներ ունիմ, որ հոս եգան աս AGV-ն հետը, եվ իրեն ես խոսեցա, եվ
շատ սիրեցին, so ես գուզեի, որ հոսքալ։ Եվ շատ կսիրեմ հիմա, շատ ընկերներ ունիմ, Լևենային մեջը և պան Կալիֆորնիային մեջը, so ամեն մարդ շատ ուրախ են, որ հոսեն և շատ կսիրեն, ես ալ կսիրեմ։ Մենք տարիներ էի վեր Ֆյուլեր կազմակերպության հետ դունգը կառուցենք։ Մինչև այս տարի այդ դունները մենք հետևեցան կառուցեցինք Երևանի շրջակայքում, քյուղերում մեջ։ Բայց այս տարի որոշեցինք, եկող տարի, այսինքն 2015 թվականին օգոստոսին որոշեցինք մեր երորյա Ղարաբաղի այցելությունը դարձնենք 4 օր, որ կարողանանք Ղարաբաղի մեջ այդ շինարարական գործեր անել։ Ղարաբաղի մեջ, Բերձոր քյուղի մեջ մենք պիտի կառուցենք Թարցիալ Ֆյուլերի կազմակերպությամբ պիտի մասնակցին կառուցելու մեկ քյուղացի մտոնը։ Օգոստոսի 10-ից 12-ը ծրագրի մասնակիցներն Արցախում էին, այցելեցին տեղի պատմամշակութային կոթողներ, Շուշի, Գանձասար։ Ավանդույթ է դարձել նաև երիտասարդների կողմից նոր գրքերի նվիրատվությունը Ստեփանակերտի մանկական գրադարանի օտարալեզու գրականության տաղավարին։ Այն հիմնվել է բացահայտիր Հայաստանը ծրագրի 2009 թվականի մասնակիցների կողմից և ամեն տարի համալրվում է նոր օտարալեզու գրականությամբ։ Ստեփանակերտում խումբն այցելեց նաև մանկատուն, բազմաթիվ նվերներով ու զվարճալի խաղերով ուրախացնելու երեխաներին։ Ամեն տարի երիտասարդները, որ Սպիրկից գալիս են, մենք իրենց մեջ խնդրում ենք, որ հետերին բերեն իրենց նունը մնացած քիրքերը, օտար լեզվի քիրքերը, և նվիրում ենք այդ գրադարանին։ Անցյալ տարի մենք տեղադրեցինք Բացահայտ Հայաստանը ծրագրին լոգոն, որ բոլոր երիտասարդները, որ օգտագործվում են այդ բանից, գիրքերից, տեսնան, թե իրենց այդ գիրքերու հայթայթողի մի մասը Բացահայտ Հայաստանի մասնակիցներու կողմ է։ Նույն ձևով մենք 2014-ին Ղարաբաղի մեջ այցելեցինք մանկատուն, և այնտեղ Սպիրկայի երիտասարդները դարձյալ խնդրած էինք, որ հետերին բերեն տարբեր տեսակի նվերներ, շատ մեծ քանակությամբ, շատ-շատ մեծ, իսկական հպարտությամբ եմ ցես ասում, որ այդ նվերները շատ մեծ, այսինքն դեղ գրավեցին այդ մանկատան երեխաներու սրտի մեջը, քանի որ այդ Սպիրկեն եկող երիտասարդները բերած էին, այսինքն անսահման նվերներ, տարբեր տեսակի, և մենք գնացինք այդ օրը, բոլոր օրը անցուցինք մանկատան երեխաներու հետ Ստեփանակերտի մեջ, և երեխաներուն հետ մեր երիտասարդները, Բացահայտ Հայաստանի մասնակիցները խաղեր կազմակերպեցին, դղակը ֆուտբոլ խաղացին մեր դղոց հետ, աղջիկները սպաղվեցան հյուսկեր բանելով, այսինքն կազմակերպելով, նվերները տալով, այսինքն մեզի համար կկարծեմ, թե հոգեկան շատ մեծ սփոփանք է, հոգեկան մեծ քուհացում կստանան երիտասարդները։ Սպիրկայի երիտասարդները, որ գալիս են այստեղը, իրենց համար այդ նվերները, այդ բանը, այդ օրը, որ անցուցին մանկատան երեխաները, կկարծեմ, որ բոլոր կյանքերն ու ընթացքում չպիտի կարողանա մոռանալ այդ երեխաներուն երախտապարտ աչքերը տեսնալով։ Ծրագրի ընթացքում մասնակիցները հաճախում էին նաև հայկական երգի, պարի ու կավագործության դասերի։ Երևանը ճանաչելուց բացի այս ծրագիրն օգնում է բացահայտել և ծանոթանալ իրական Հայաստանին, առօրյայով ու խնդիրներով սերտ կապեր հաստատել աշխարհի տարբեր երկրներից ժամանած իրենց հասակակիցների հետ։ Բարեգործականի Բացահայտիր Հայաստանը ծրագիրն առաջին անգամ իրականացվել է 2003 թվականին։
Անցած 11 տարիների ընթացքում դրա օգնությամբ Հայաստանն իրենց համար բացահայտել է մոտ 350 հայ երիտասարդ ավելի քան 25 երկրից։ Արդեն 8 տարի անընդմեջ Հայկական բարեգործական ընդհանուր միություն ամառային ամիսներին կազմակերպում է փորձառության ծրագիր այն երիտասարդների համար, ովքեր ցանկություն ունեն ոչ միայն ամառն անցկացնել Հայաստանում, այլ այդ հանգիստ օգտագործել իրենց իսկ մասնագիտություններում էլ ավելի հմտանալու, փորձն ու գիտելիքներն ամրապնդելու ու հայրենիքում իրենց ներդրումն ունենալու նպատակով։ Երևանի ամառային փորձառություն ծրագիրն այս տարի մեկ հարկի տակ էր հավաքել 20 սփյուռքահայ երիտասարդի 6 երկրից՝ ԱՄՆ, Ռուսաստան, Լիբանան, Սիրիա, Բուլղարիա և Ավստրիա։ 6 շաբաթ շարունակ նրանք ապրեցին միևնույն կյանքով ու առօրյայով։ Ծրագիրն ինչպես միշտ հագեցած էր՝ առավոտյան աշխատանք, հետո հայերենի ու հայկական ժողովրդական պարերի դասընթացներ, երեկոյան զբոսանքներ։ Բարեգործականի այս խումբը ևս այցելեց Արցախ, ծանոթացավ բնակավայրի պատմությանն ու մշակութային հուշարձաններին։ Հանդիպեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Երիտասարդները եղան նաև Շուշիում զբոսնեցին ու բացահայտեցին Շուշիի գեղեցկությունը։ Այս այցը լավ առիթ է կատարելագործելու իրենց հայոց լեզվի գիտելիքներն ու հայկական ժողովրդական պարերի հմտությունները։ Ես եկել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այստեղ եմ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության ամառային փորձառություն ծրագրով։ Առաջին անգամ եմ լինում Հայաստանում։ Նախկինում հնարավորություն ունեցել եմ 7-8 անգամ, սակայն չէի գալիս։ Այս տարի որոշեցի գալ և ծանոթանալ ոչ միայն հայաստանցիների, այլ նաև ինձ նման սփյուռքահայերի հետ։ Չէի կարծում, որ մասնագիտությանս ոլորտում Հայաստանի հետ համագործակցության եզրեր կարող են լինել, սակայն այստեղ հասկացա, որ շատ քիչ բան գիտեմ Հայաստանի մասին։ Շատ եմ հավանել այս երկիրը, ամենից շատ տպավորված եմ Հայաստանի մշակույթով, սակայն ինձ մտահոգում են այստեղ կանանց ոտնահարված իրավունքները։ Խոսելով նրանց հետ և լսելով նրանց խնդիրները, հասկանում եմ, թե որքան բանի կարիք ունեն նրանք։ Պատրաստվում եմ հոգեբան դառնալ։ Ծրագրի միջոցով ծանոթանում եմ կանանց խնդիրներին և փորձում եմ օգնել նրանց։ Որ հոսեգան սկսան աշխատելու ար IT department-ը Երևան University-ին համար, մեզի email-ին ձգրեցին, որ AUA-ը փանգդագոր JavaScript-ի տասնտաս, սո արդուները 10-12 հոնգերկամ և ավելի կսորվիմ, և նյն ադենալ ասեղ կամ շապատի երկու անգամ երկու ժամ տաս կարեմ Java-ի և HTML-ի վրա, որ ինձ ավելի կսորվեցին է իմ ջուղիս մասին ավելի։ Նույն ադենալ մենի բիտնայիքն է, որ իմ ադենը միշտ լեցուն է, սո շատ ժամանակ չում են արգոր ասանք հանկիսին էլու, սո միշտ որական տասկ ունենամ գոր, որական պանկ ունենամ գոր։ Ես Հոլանդիայից եմ, ուսումնասիրում եմ տարբեր երկրների մշակույթներ։ Հետաքրքրված էի Հայաստանի մշակույթով, սակայն Հոլանդիայում շատ բան չէի կարող ուսումնասիրել, և ես ինքս ինձ ասացի, պետք է գնամ այնտեղ, պետք է խոսեմ հայերի հետ, լինեմ հայկական ընտանիքներում և ավելի շատ բան իմանամ Հայաստանի մասին։ Այստեղ եմ, որպեսզի հասկանամ ինչ է ազգը և ինչ գործիքներ այն կարող է կիրառել։ Ինձ դուր է գալիս այն, որ կարող եմ ունենալ փորձառություն տարբեր բնակավարներում և շփվել տարբեր մարդկանց հետ։ Շատ հետաքրքիր է, որ ծրագրի մասնակիցները բոլորը հայեր են, սակայն ես բացառություն եմ։ Սա եզակի հնարավորություն էր ինձ համար լինել այստեղ, ապրել նախկին խորհրդային միության տարածքում, ծանոթանալ երկրի մշակույթին, պատմությանը հասկանալ Եվրոպայի և Հայաստանի տարբերությունները։ Ամենից շատ տպավորված եմ մշակույթով, այն ամենուր է։ AGBU-ի այս ծրագիրը շատ մեծ առիթ է, որ մենք ամենց հայերը աշխարհի 4 կողմից հավաքվենք միտեղ, եւ ծանոթանանք իրար ավելի, եւ մյուս կողմից աշխատենք, լավ ժամանակ անցնենք, եւ ծանոթանանք ավելի Հայաստանին, ավելի մոտիկ օրեն։ Առաջի շաբաթից արդեն գարդես իրար շատ մոտ ընկերներ էինք, առավոտյան գնում ենք գործի, հետո արդեն բոլորս հավաքվում ենք, գնում ենք, մանենք գալիս ու բան, նենց արդեն մեր լավ աննան, մեր կոորդինեյտերը, ինքը մեզ շատ լավ պրոգրամները պատրաստել, միշտ շաբաթվա վերջում գնում ենք ու ծանոթանում ենք Հայաստանը, ոնց որ ասեցի, և սենց շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Հրաժեշտի երեկոն տեղի ունեցավ ժողովրդական արվեստի թանգարանում։
Տարեց տարի ծրագիրը ավելի մեծանում է, ավելի բազմաբովանդակ է դառնում, so այդ իմաստով ես համոզված եմ, որ ծառայում է բուն նպատակին եւ ավելի մոտիկացնում է Սփյուռքի երիտասարդ հայերին Հայաստանի իրենց արմատների հետ։ Այս ծրագրի էությունը այն է, որ նրանք մասնագիտը դառնան հայաստանյան իրողություններին, ծանոթանան երկրի տնտեսությանը, քաղաքականությանը, սոցիալական կյանքին, մշակութային կյանքին եւ իրենց համալսարանական գիտելիքները կատարելագործեն եւ նաեւ իրենց փորձը փոխանցեն նաեւ այստեղի երիտասարդությանը։ Ծրագիրը գնալով ընթանում է եւ աշխարհագրական իմաստով եւ թվի իմաստով։ Մենք իսկապես համարում ենք, որ հաջողած եւ արդյունավետ ծրագիր է, որը ինձ թվում է գնալով ընթանվելու է թվի իմաստով, մասնակիցների, ներկայացրած երկրների իմաստով, ամենից որ ծրագիրը արդյունավետ եմ համարում եւ հաջողած։ Այսօր այսքան է, հետագայում կրկին կանդրադառնանք Հայկական բարեգործական ընդհանուր միության մյուս երիտասարդական ծրագրերին։